Կառավարությունը նոր աջակցության ծրագիր է գործարկել խթանելու տեղական արտադրանքի արտահանումը դեպի Եվրամիություն, Միացյալ Թագավորության և Կանադայի շուկաներ։ Ծրագրի շրջանակում պետությունը կփոխհատուցի արտահանված որոշ ապրանքների ծավալները։ Մասնավորապես, յուրաքանչյուր կիլոգրամ ելակի համար կտրամադրվի 770 դրամ, լոլիկի համար 275 դրամ, պղպեղի համար 400 դրամ, իսկ յուրաքանչյուր արտահանված ծաղիկի համար 37 դրամ։ Աջակցության ծրագրից կարող են օգտվել իրավաբանական և ֆիզիկական անձինք, ինչպես նաև անհատ ձեռնարկատերերը, որոնք հունիսի 1-ից հուլիսի 1-ն ընկած ժամանակահատվածում Հայաստանից կիրականացնեն համապատասխան արտադրանքի արտահանում։ Կառավարությունը ծրագրի իրականացման համար նախատեսել է շուրջ 1 միլիարդ 912 միլիոն դրամի ֆինանսավորում։ Ամենամեծ հատկացումը նախատեսված է պղպեղի արտահանման համար՝ 800 միլիոն դրամ, լոլիկի համար՝ 550 միլիոն դրամ, ծաղիկների համար՝ 370 միլիոն դրամ, իսկ ելակի համար՝ 192,5 միլիոն դրամ։ Ըստ կանխատեսումների, հունիս ամսվա ընթացքում Հայաստանից կարտահանվի ավելի քան 4250 տոննա բանջարեղեն և ելակ, ինչպես նաև շուրջ 10 միլիոն հատ ծաղիկ։ Ծրագրի նպատակն է աջակցել արտահանողներին, ընդլայնել հայկական արտադրանքի ներկայությունը միջազգային շուկաներում և բարձրացնել գյուղատնտեսական արտադրության մրցունակությունը։ Աստղիկ Խաչատրյան, այսօր։